Բարև ժողովուրդ ջան, ես դեր ճուտնում եմ, ենք շարունակում ենք մեր արկածները Minecraft-ում, այսօր մենք միասին մի քիչ Զաչիրովանյաներով ենք զբաղվել ունեցող ժողովուրդ ջան, լայք իրան պայման դրեք ու բաժանորդագրվեք ալիքին, եթե առաջին անգամ եք ալիքում, իսկ մենք գնացինք, ոբշեմ ժողովուրդ ջան, այս գրքերով հիմա մենք Զաչիրովացիլնի կոմնատկա ենք սարքելու, բայց առաջի հերթին մի հատ եկեք տակը տեսնենք, որտեղ մենք ունենք փայտ։ Այսի մեր փայտերն են, ուսամ փայտերը մեզ կհերիք են, գիտեմ ճիշտ ասած կհերիքի թե չէ, բայց փորձենք, լավ, այսի սենց, 21 հատ, ուսամ հերիքելու աժողջան, որտև, այսի սենց, որտև իսկականից բավականին թանկարժեք ռեսուրսը, հայս գրապահարանը ստացվում, նու այսինքն ոչ թե ինքը թանկարժեք է ստացվում ինտոգում, այլ ստացվում ինքը դժվար է սարքել իրան, ոնց որ հիմա տեսնենք, թե ոնց ենք անելու մենք այս ամեն ինչը։ Առաջարկում եմ հենց այստեղից է սկսենք այս կոմնատկան, մտվակել ենք դնում, նայք այսպես մտնում ենք ստեղ, վայ քորա, շիշի շտեղորա, դուզեց, սա ենդերման բանման, եղ խոսքով լավ հավեսով հավաքվել են էլ այստեղ բոլորով, օքեյ, լավ, նայք ուրեմն էսի լինելու է մեջ այսի անկյունն է լինելու, ինչ տենենք, պրինցիպի, ախարա, ալավ ես տիպի, կյանքերս գնացին սաղ, ապսոս, այս, իսի շվատ է ժորդ, գրիպերը որ դեից ընդեղ հայտնվավ ես չեմ ասկանում, նյավ, սա սպասեք մի հատ հացուտենք, շտարինակ կարանձավա ժող, նեք զոմբիներ, մոմբիներ, ինչ ասես կաստեղ, լավ, լապ էլ միատ ենքոմ գնա, դենանք ինչ ենք անում ենք, ոպշ է, լավ էսի մեր անկյունի բլոքն ալինելու, հասկանալի է, ու հետո, ունսամ էլ գրիպեր մրիպեր չեն գամ էլ մոտ, ոտև ոնց տեսակ էտ էտքան է լավի տոգում չի վերջանում, ասենք լավ չի, դե եկեք ուրեմն քարի թուր սարքենք, չկա չկա, գոնե քարի թրով մի ձև յոլա այդ հանք, ոյ քորես ինչ հարեցի, հետո որ, ահա, երկատ կունենենք, երկատի իստ որ կսարքենք, դա կլեմը տեկիք ստեղ, ոյ քորա հիմա էլ գրիպերը, առա չէ էլի գրիպեր ջան, ինչ գործ ունես, ոտրանք ես խայատորա կլնենք, ահա, վսյո, գրիպերը մինոս, հետո, առամ էլի գրիպերը ագա չէ, գրիպեր չի զոմբի, որիս իշկան զոմբի կան, սաղ զոմբին ես տեն հավակվ է, հա, լեկիք, հա բանը չեն կարում է անեն, հարիվ զոմբիները, ինդեպ դեպի եսկում կարելի մեծացնել դաժը մեր տունը, լավ հարմար տեղը, նենցավոր, օքեյ, լավ, ինչ ենք անում, այս քարից քանի որ մենք շատ ունենք, հիմա հենց այս քարերով եք փորձենք ինչ-որ բան անել, 1, 2, 3, ահա, իսի սենց, հելը որ ուրոդի յոլա գնում ենք, ստեղ ուրեմն նայք գիրք ա լինելու, ստեղ էլ ա գիրք լինելու, 1, 2, 3, այս մեջ տեղը ստոլիքն ա լինելու, լավ, ու գետին է հենց ենց է բլոք կսարքինք, հաչկա չկա, այնք եզի բան, հելը որ սենց, հետո, միատ այստեղից ենք մեծ ասնում, ես ենք փորում, մա չէ գիտեմ չիշտ ասնած ես կանը կհերիքի, մեզ թե չի հերիքի, պետքա որ վապշտը հերիքի օրենքով, մեզ տեսնենք, ու այստեղ ամնում սարքելը, բնմը գրիպեր չգը մեզ իչ տրակասնի, չէ գալույա տրակասնի լրվ խայտարակլնենք, 1, 2, 3, հլը ութատ է ունենք պաստրեն, այս ես սենց, սյո, նույարկե լրվ չստացվեց սարքելը, բայց պետքա որ այսքան է 30-որդ ուրվին ձգի էլի, չի գիրեմ կձգի աստատ, թե չէ, լավ, հիմա կնում ենք մի հատ, առագի մեջ կնենք զարտնենք,
Հաջորդ քայլը ինչ ենք անում, ժողովուրդ ջան, մենք այստեղ ալմազներ մի քիչ ունենք։ 3 հատ ալմազ ենք վեկալում, մեզ գիրկայա պետք է գալու։ Իդեպ մենք այստեղ օբսիդիան չունենք, չափաստորեն չունենք ցավոք սրտի։ Օքեյ, ուրեմն էսենց, էսենց, գիրկեն կա։ 2 հատ ալմազ, 2 հատ ալմազ է կա, շատ լավ է։ Մեզ ինչ է պետք, մեզ 2 հատ օբսիդիան է պետք։ Գիրք չեմ հիշում, մի հատ էր պետք թե չէ, բայց ամենայն դեպքում ես լիճտում ենք այնտեղ էլի տրասնիկ ունենք։ Կովայլի մեզ պետք ճարել, այդ կովերը շատ դժվար են ճարում, ժողովուրդ ջան։ Так что հարցում կամ պետք է մանգանք, կամ էլ չգիտեմ։ Լավ, հələ գնացինք, նգնացինք, տենենք այդտեղ լավա որտեղ է, ես տեսե։ 3 հատ օբսիդիան, եթե չեմ սխալվում, 3 հատ օբսիդիան, մի հատ գիրք ու 2 հատ ալմաս։ Մի հատ գիրք պրինցիպի կա։ Դե լավ, այստեղ մենակ օբսիդիանի հարցնա։ Վերջի վարիանտ այնտեղ տեղ կա։ Բանում։ Գետնիտակ ալում ենք ունենք հաստատ։ Լավ է։ Պրոստը լավ կներ, որ այստեղ էլ էլի գոնեմ քիչ։ Լավ է, կարենենք գտնենք։ Հələ բարձանանք, ինչ ասեմ։ Լավ, ասենք բարձացանք։ Մի բլոկ է հաստեղ։ Այս մի բլոկն է։ Հələվ չէ, այս մի բլոկով մենք հաստատ ոչ մի բան չենք կարող անենք, так что իմաց չկա, այս լավան լույսը այդտեղ թող մնա իր համար։ Հա՞։ Մենք իջնենք դեպի ներքև։ Այսինքն ուրվին ունենք, ամեն ինչ ունենք, մենակ հիմա մեզ լավ է պետք։ Մենք է պետք է ստեղից ինչ որ ձևով ելնենք։ Դա լայն մի քիչ խնդիր լինելու, բայց լավ։ Հետագայում վրս աստիճանները սիրուն սարքենք, ժողովուրդ ջան, բաբշե հեշտ կլինի ամեն ինչը։ Շատ հեշտ կլինի ամեն ինչը, էլի անել։ Ահա։ Դավայ մի քիչ, մի քիչ, մի քիչ, մի քիչ։ Всё։ Հավանի հարցերը լուծում ենք ոնց որ թե։ Արա դե ի՞նչ։ Ոստի մենք մեզ գոնե կարում ենք սենց թռնելով աշնենք։ Ահա։ Ոխոլո։ Լավ, ավարի չգնացինք, ես ասիսյո վարենք եթում, մեզ չէ։ Բախներս բերեց։ Լավ, ես համը կիչ բուժվենք, որոտով ես լավայի հետ ենք էլի գործ ունենալու։ Իսկ էտ նշնակմով, որ մեզ կյանքա պետք ամ պայման։ Լավ, ես իսենց։ Ստեղ մի երկու հատիկ փորենք։ Բարձանանք վերև։ Так, эси сенс. Հիմա մեր ջուրը ուրա։ Ուսի մեր ջուրնա։ Эси սենս։ Ոսենք թե էսի սենս։ Հիմա սենց ենք անում, բաբշե ապահով են լենք էլի, որ սաղ կողմերից մենք օրո մի հատիկ ֆակելա մնացեմ ես դզից։ Այդի լավ չի օբշի, բայց դե ոչինչ, այ քոր այստեղ քար դարավ, այստեղ բուլդիժնիկա դառնում։ Օքեյ, մենք իմ քիչ ուրիշ ձև ուրեմն կանենք, այստեղ բայց էլի բուլդիժնիկ կդառնա։ Չէ, բուլդիժնիկ չդառավ։ Լավ։ Գնացինք օբսիդիանը հավաքել, ժողովուրդ ջան։ Հələ սպասեք, սպասեք, մի քիչ մեզ ավելի ապահով ենք էլի։ Ну, այդքան է չի ստացվում։ Դավ։ Հույս ունենանք, որ օբսիդիանը չի կորի։ Սուզում էին տակն է անեի, բայց լավ չկա, չկա։ Так, էսի մեկ։ Հաջորդը էսի 2։ Всё։ Շատ լավ։ Ոս երրորդի հարցերն է պետք լուծել, հաստեղ քարը փաստորեն։ Դուց։ Հող ուզքի մտե ալմազ գտնենք, չէ՞։ Բաբշե բոմբ կլներ։
Հետաքրքրի վեկալ ենք ու նավսեքի 4-ն ենք փորենք ժողովուրդ, որովհետև ճիշտն ասած ես չեմ հիշում 4 հատ էր պետք թե 3 հատ։ Մենք էլ սա 4 հատ պետք եղավ, մենք էլ հավայ չգանք էլի հետ հասնենք։ Աստեղ ինչա թե մի հատիկ էլ ամես պետք։ Ապա վсё։ 4 հատից ավել հաստատ պետք չի գա։ Ինձ որ գնացինք։ Այսօր ուտում ենք ու նույն ձևի բարձանում ենք վերև։ Բավականին դաժան կերպով միջայլոց։ Ինչնելը գոնա էլ ինչ-որ ձև հեշտ էր։ Բարձանալը մի քիչ բարդանալու է։ Շատ ոնց որ ավտոպրոժոկը միացած է, եթե չեմ սխալվում։ Այսինքն այդքան պրոժոկներ չեն կանելու էլի մենք։ Գնացինք։ Իսի սենց։ Չէ, պրոժոկներ պետք է անենք փաստորեն։ Առանց պրոժոկի չի լինում։ Լավ է, գոնե պրոբլեմ սխմած բաց կարում ենք եթանք։ Ոյ դեպ մենք ընդեղ էլ իլ ալմազ ունենք է, չվեկալ ենք էտ ալմազները։ Լավ, ոչինչ։ Պրինցիպի տան ալմազները պետք է որ մեզ հերիք են էլ, ինչքան որ ունենք։ Գյուրկեն կա, նա ստոլիկի համար մենակ ալմազ էլի, ճարենք ու վսյո։ Տակ, հլա, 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 վսյո, դուրսը լույսը էտի լավա արդեն։ Ինչոր ձև կարանք բարձանանք հեշտ։ Մեր լիվտով պտի բարձանանք։ Իս լիվտը իրեպ շատ մեզի օգնում, ա։ Մեզ լիվտը չէ լներ չգինեմ, ինչ պտի անենք։ Իրեպեսի մի վետրո ջուրա, ովքեր չեն տեսել նախկին սերիաները, մի վետրո ջրից այս են ծավեսավ լիվտ ենք ստացե, որ կարում ենք իշնենք ու բարձանանք։ Այս ենց ու ռոդի հասանք, հասանք։ Այո, մեր տունը որտեղ էր, ստեղ արենք էր, չէ, եթե չեմ սխալվում, հա։ Այսի մեր գյուղացիները, այսի մեզ ամենամոտիկ հատված է, սա մեր տունը, վսյո։ Էսենց, հիմա, վեկալում ենք մեր երկու հատ ալմազը, ու հույս ունենամ մենք ամեն ինչ ունենք զաճիռովածիլնի ստոլիկ սարքելու համար։ Դակտը ունենք, ահա, այնը ունենք, ոյո, լավա, 4 հատ տեսակ, սարքեցինք, օքեյ, վսյո, դերով մեր զաճիռովածիլնի ստոլիկը պտի դնենք ստեմենք, բայց մինչև էդ մի քիչ լուսավորենք էլ էստեղ, իսի սենց, ու տենենք որ լևել է մեզ թողում, ոնց որ 30 լևել թողում է, դի արդեն լավա, լազուրիտը վերցնում ենք, այո, լաջվարդ, լաջվարդը որն է, չգիտեմ որն է, որ անկեղ չգիտեմ, լսպասեք էլի, լսպասեք մի հատ, տենանք կարանք անենք, լեզուն, փոխում ենք ռուսերեն ենք տենում մի բա, Եսի սենց, ու հիմա փորձում ենք հասկանալ լաջվարդը որն է, տակ, էվեկ, ու, լաջվարդը էվեկտիվն ես նա, ուզեց, լավ եկիք սենց, հանենք կրավտը, ու դա չիրեք պրոշնես իրեք, որ այս ինչ լավն ես, ող, ճոգակ, են որ ինչը մեզ պետք է եղավ, հոյակապ են, որ պրոստը հոյակապ, դատե սրա համար անպայման լայքել դրեք շողջան։ Դակ ինչ պետք հան էի, մորացա ես արդեն, կամանդը էի ուզում գրեի, չէ, կամանդը չէ սենց նաստրոյկի, յազիկ, ու գնանցինք հայերեն դնելու մեր լեզուն, գատովա, սյո, ես լիշտո հետո նակավալնյա կսարքենք ժողջան, որ ես գերկեն պաչինք կանենք, թե չէ իրակ ապսուս կլնել, ես գերկեն կորցնելը, եսի գնաց տեղ, մեր իմ ինտարեմ կիշտ զում պչում ենք, այսի 64 հատա, վսյո, ու, ինչ ենք անում, ժողորդ, այսի երևի կթողենք ստե, գնացինք դեպի մեջ շախտա, իմա համհեշտ ալնելու փորելը, համել ավելի շատ ամեզ ռեսուրս տալու, երկաթի վրա չի գիտեմ, իշկեն գիտեմ չի ազդում, շենց կարելի է փորձել, այսի մեզ, թազը ձևերով կարողա ազդի,
Չէ՞ որ։ Դե մենք ներքևում ալմազ ունենք պահած, հատուկ sense դեպքերի համար։ Հիմա ծովորական քարի վրա փորձարկենք, դինենք ոնց է вообще աշխատում։ Որտե՞ից։ Ուֆ։ Շլավա փորում։ Ահա որ լավա փորում ես ասեի։ Դե вообще որ ուզենք կարանք բան անենք։ Ամ ինչա։ Մի հատ է կերկազա չրավաց անենք։ Հլը սպասեք տակեսի։ Մի հատիկա տա, ուվ տոս երկու հատ, երկու հորո լով ես ինչա, երկու հատ փորեցինք միստակ տավեց, մետաքր կրա մեծով ինչ կարանք անենք մենք վոպշը ժողորդոլը գրեք մեծից ինչ են սարքում, բլոգներ շանթար գիտեմ կարանք սարքենք, որ կայցակը մթում կլանումա, բայց դերականում մտի մեզի վոպշը պետք չի էլ հիմա, կայցակի ժամանակ մենք քնելու ենք, ու պրինցիպի վսյո, այդքանը ես գիտեմ, Так, լավ է, ուրեմն դնում ենք ստեղ։ Գնացինք ուրեն մեր ալմազները։ Ստեղ արենք ես միտեղ գտել էի ալմազը։ Մա հիշենք որտեղ։ Ստեղ էլ չէր, այստեղ էր։ Так, դենք մենք ունենք ստեղ 4 հատ ալմազ, հիմա դնենք 4 հատից քանի հատ է տալի։ 4 հատից տվեց 7 հատ ալմազ, ու նենց շատ չէ, ժողովուրդ, ես ավշա ավելի շատ էի սպասում, բայց ես իմ ինչ վատ է չէր, հա, ապեն էին դեպս պլուսով ենք հելնում, դի ամեն դեպքում լավա, ու վսյո, հա, ես էլ ոչ մի տեղ ալմազ չէի թողը, պաստորեն չէի թողը, ամսս որ չէի թողը, իրականում, պետք է թողած լնեի, այսի ոնց ապխորվում, ոչ ինչ ող, կուտվի, չէ ասի տնս բես ամպարագը, բայց շատ դանդաղ է չի։ Լավ, համենեին դեպս տեսնենք ինչ կարելի ամենք մեր մոտ անել, հաջորդ սերիայի մենք երևի թե մի հատ է կերկա կսարքենք, ամեն դեպքում, որ թե կուզ ուդաչայով չլնի, էլի լավ կլնես, ուդաչայով ապսուս է, էլի շատ բան անենք մենք, շատ տանջենք ես կիրկին, տեք շտո հաջորդ սերիայի էլի կփորձենք ինչ-որ կրաֆտ անել, իսկ այսօր այսքանով կվերջացնենք, շնորհակալ եմ շատ դիտման համար, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, հաջողություն։